ճանաչի ախպեր։ Ժորժ, ես հենց կյանքիս մեջ սենց խայտարակ չէի եղել, ախպեր ջան։ Առավոտ Աբուլիկի դիրեկտորն էր, կանչել, ես էլ մտածեցի, էլ ինչ որ բան ապեք, հելա գնացի։ Դո մտա կաբինետ ինչ տենամ։ Ինչ, Քրիստիան։ Այո, ախպեր ջան, այդ դպրոցում ինչքան դասատու կար, սա հավաքվել էին իրար գլխի ու ինձ էին սպասում, որ Աբուլիկից բողոքեն։ Լավ է։ Հա, բա ախպեր ջան, հենց իսկ տեսան, միանգամից հարցակվեցին վրես ու մեկ-մեկին հերթ չէր տալի։ Ու այն որ ասում են շան լապը թափին գլխիս ու ճամփո դրին ժորժ։ Ամոթից գետին էի մտել ախպեր։ Որա գրիշ ջան, որ ասես Աբուլիկը տես չարաչ է։ Վրոցի խելոք տղա էլ իր համար։ Պրոստը մի քիչ չարաչիչի է։ Հա, շատ խելոք է, բա։ Դասերը սովորելու փոխարեն, հլի մի հատ էլ դպրոցի զամուկի մեջ չոփա մցրել, որ դաշ չանեն։ Էմ մյուս օրը քիմիայի դասին հայայա բաժարա տալիս։ Մաթեմի դասին կանչում է, որ դասը բացադրի, հելնում 7-րդ դասարանի պատմության դասն է պատմում։ Այ ախպեր, երևի խառնել է, էլի դրա մեջ ճիշտ կա։ Սաղս էդ էլ պատահում է։ Դո ոնց է պատահում, այ ցավը տանեմ, Աբուլիկ 8-րդ դասարանն է սովորում, իսկ ինքը գնացել 7-րդ դասարանի պատմության դասն է պատմել, որովհետև մենակ էդ մի դասն է սովորել էդ 8 տարվա մեջ։ Վայ Աբուլիկ, Աբուլիկ, խնդալու է, չէ՞ Ժորժ։ Իսկ ես էդ 2 տարում գիտես ինչքան ծախսեր եմ քաշել դրա երեսից։ Դիրեկտորի դաշեն համարյա ծերից ծեր սարքել եմ։ Այդ դպրոցի ժեշտը համարյա սաղին վրա է եղել։ Այդ դպրոցի համար ավտոյա, մարշրուտնիա, ու տենց մի 1000 բան սաղելի ին վրա է եղել։ Բայց այդ իմ անբան տղեն այդ ամեն ինչի վրա թքած ունի։ Դո չէ, այ գրիշ ջան, երեխա հիմա կմեծանա, տարիք հետ կանցնի, այ ախպեր։ Ոչ մի բանը չի անցնի, Ժորժ, այդ գյադեն քանի գնում այնքան բեջուրա բաներ է անում։ Ինձանից մի հատ բան չկա մեջը, սաղեմ մոր կողմին է գցել։ Հա լավ, այ ախպեր։ Ոչինչ, լսպասի թող ձեռս հնի, շանսատակ եմ անելու դրան։ Միսակ։ Այո։ Այո, որն այդ ցավը տանեմ, ասում ես դից գոնե մի հատ բարևի նորանց, այ ախպեր ջան։ Կարող այդքան փոքրին աչքի չեն կերևում էլ արդեն։ Գրիշա ջան, ես ուղղակի մտկերով էի տարված, 1000 ներողություն եմ խնդրում։ Այն որ ես ձեզ չեմ բարևի, դա չի նշանակում, որ ես ձեզ ավելի ցածր եմ գերադասում, ցածր եմ գնահատում, քան թե ինձ։ Բարև Գրիշա ջան, բարև։ Բարև Ժորժ ջան, բարև։ Բարև Միսակ։ Լսի, ամոթ չլինի հարցնելը, այս ծաղիկները ո՞ւմ համար ես առել։ Ժորժ, կարծում եմ դա ձեզ չի վերաբերվում։ Հա, չի վերաբերվում, ճիշտ է, բայց Միսակ տղա, եթե հանկարծ այդ ծաղիկները մեր տանը հայտնվեցին, ինձանից չնեղանաս, հա։ Նայի նախորոք զգուշացնում, հետո չասես, չարտարանաս, թե չգիտեի, բան։ Ժորժ, հասկանում եմ, թե ինչ ես հիմա ակնարկում, բայց հավաստիացնում եմ քեզ, որ այս ծաղիկները նախատեսված չեն ոչ ձեր տիկնոջ տիկին Ֆլորայի համար, ոչ էլ մանավանդ իր քրոջ Մոնայի համար։ Ես խորը հիասթափություն եմ հիմա ապրում Մոնայի հարցում։ Շատ հիաստապված։ Ես շատ ուրախ եմ Միսակ դրա համար։ Ուրեմն Մոնային պատճառ բռնելով դու էլ մեր տուն չես գա։ Հորը կպրծնենք քեզանից, այ ախպեր։ Ցե տեսություն։ Ի։ Տեսություն։ Հաջողություն Միսակ։ Ի։ Հսկանակ արա։ Հա գրիշան, զգում ես Սրայանը լրիվ տարել այ ախպեր։ Այ երա։ Բայց ինչի՞ ես կան ուշացած քլոր։ Ասացի քանոտ մտնենք ու գանք, չէ՞։ Ժորժ ջան, գնացել ենք Անթարամեստո։ Ինչ կար որ Անթարամեստո։ Առաստաբես ոչ մի բան, ինչա չի կարելի գնալ Հարևանիստո։ Կարելի է, ոչ չէ, քլոր ջան։ Անթարամեստո գնա ինչքան ուզում ես, տես ձեն կհանեմ։ Ափսոս գնացին այդ մարտիկ է շենքից։ Միակ նորմալ մարտիկ էին, որ կարելի էր այդները շփվել։ Չէ, հիմիկվա պես։ Այս շենքում ինձ սորտի մարտ ասես կհանդիպես։ Ինչ ա եղել, Ֆլոր։ Մի տեսեք, կարող ա նեղացած եք իրարից, թե ինձ ա թվում։ Քեզ ա թվում։ Ոչ։ Մենք նեղացած չենք իրարից, ուղղակի շատ հոգնած ենք։ Չէ, հոգնածը հոգնած չենք։ Ժորժ, դու ճիշտ ես։ Ես Մոնայի վրա խոսեցի, Մոնան էլ ինձանից նեղացավ։ Ու դեռ իր սխալն էլ չի ուզում ընդունի։ Ինչի ես խոսել, Ֆլորա, ի՞նչն է պատճառը։ Ժորժ ջան, ընդհանրապես ասել եմ, որ Անթարամի եղբայրը Արբին գրավիչ տղամարդ է։ Ֆլորան էլ չգիտես թե ինչի չղայնացել է։ Մոնա, ասում ես, մինչև վերջես, հա։ Ժորժ, Մոնան ու Արբին մնացին սենյակում, ես ու Անթարամը գնացինք խոհանոց սուրճ պատրաստելու։ Մեկ էլ շուռ գամ, ի՞նչ տեսնեմ, Ժորժ։ Արբին, մումիայի պես կանգնած, այս ձերքերը պարզած ուղիղ դնչի տակ։
Հերիք չի կանգնած, աչքերը փակնած է։ Ահե լուրջս ասում այդ քնիկ։ Բայց ի՞նչ կացի ծաղերում։ Շոր։ Ես մեղավոր չեմ։ Ես ի՞նչ գիտեի, որ Արբին դեռ սեանսը չսկսված արդեն հիպնոզի կենթարկվի։ Սիմոնա, դու իմ քույրն ես, չէ՞։ Ու ես քեզ ահավոր շատ եմ սիրում, բայց ես քեզ խնդրում եմ, քո այդ մոգությունը, կախարդությունը ու նման տափակ բաներ այլևս մի արա։ Շատ եմ խնդրում, հատկապես իմ հարևանների, հարազատների ու մանավանդ մեր վրա։ Հասկացա՞ր, Մոն։ Եղավ, եղավ։ Բայց դու լավ իմացիր եւ ի նկատի ունեցիր։ Դա տափակ բաներ չի, դա գիտություն է եւ շատ լուրջ գիտություն։ Ամոնա ջան, ես խնդրում եմ քո այդ շատ լուրջ գիտությունը գնաս արտասահմանում կիրառես։ Իսկ այստեղ իմ հարևաններին հանդիստող քանի մեկն ու մեկին մի վնասի չես ենթարկել, եղա՞վ։ Դու չես հասկանում, ես չեմ կարող ոչ մեկին վնաս տալ, հասկացիր, իմ առաքելությունը մարդկանց օգնելն է։ Տեսան քո առաքելությունն ու օգնությունը, բացի մարդկանց վնաս տալուց ուրիշ ոչ մի բան չես կարող անել։ Բայց ինչի՞ ես տենց ասում այ քնիկ։ Ես օրինակ Մոնայի շատ շնորհակալ եմ, որին Միսակի գլխին այդ խաղը խաղաց։ Ինձ օրինակ դզեց աղբել։ Խաղ։ Ինչ խաղ։ Դեն էլի որ իբր այդ Միսակը սիրարվել է Ռիպսիկ տատիի վրա։ Բայց Մոնան ուղել է իր սխալը, եւ գիտեմ, որ Միսակը դադարել է Ռիպսիկ տատիի հանդեպ նման զգացմունքներ տածել։ Այդպես չի։ Չէ, այդպես չի, քնիկ ջան։ Այսօր մենակ տեսնեիք, թե այդ Միսակը հայատից Ռիպսիկ տատին ոնց էր օթային համբյուրներ ուարկում։ Հələ ձեռն էլ ծաղիկներ կար, երևի իր համար էր առել։ Ես ու Գրիշը ծիծաղից վերան գարա։ Վայ մամա ջան։ Տեսար չէ, Մոնայի ինչ ես արել այդ քեշ մարդու գլխին։ Ես քեզ ասում եի, չէ՞, որ մեկն ու մեկին հաստատ դու վնաս ես տալու։ Հələ վայ քնիկ, ինչ ես վատացել։ Այդ Միսակին հասնում է, թող տարապի։ Օֆ Ժորժ, մի հատ մտածի, հա ինչ ես խոսում։ Վաղը միսօր շենքով տարածվելու է ամեն ինչը, ու անուններս դուրս գա, որ մենք թուղթը գրով ենք զբաղվում։ Հետո, հետո ի՞նչ ա լինելու։ Աղբեր, դուք մտածեք, թե ո՞նց եք այդ արվեստագետին հետ վերում։ Ես լիքը զակազներ ունեմ, գնացի աշխատելու։ Էհ, ես գնացի։ Հա, բայց ես դες ասեմ, որ այդ Միսակը այդ վիճակով մնա, չէ՞, ինձ ձեռք ա տալի աղբեր։ Ոչ։ Գնա, հաշուրջ, գնա։ Ոյ Մոնա, ես կուղեմ սխալս, խոստանում եմ։ Ոնց որ երեք ուղեցիր, Մոնա։ Դու ասացիր, որ Միսակը այդ թուրմը կխմի ու ամեն ինչ կանցնի, բայց փաստորեն պարզվում, որ ոչ մի բան էլ չի ուղղվել։ Ֆլոր, գուցե թուրմի մեջի դոզան ա քիչ եղել։ Դրա համար ժամանակավոր ազդեցություն ա ստացել։ Ուրեմն լսիր, Մոնա, հենց հիմա վեր ես գնում, գնում ես ու նոր թուրմ ես պատրաստում, եղավ, քանի այդ մարդը իր գլխին մի ուրիշ օին չի խաղացել ու ընդհանրապես այլևս չես զբաղվում նման բաներով, եղավ։ Եղավ, հասկացա, վերջ, չեմ զբաղվի, հիմա էլ գնում եմ թուրմը սարքեմ։ Դե վեր կացու, գնա ու սարքի։ Լիպո։ Հայր։ Բարև Լիպո։ Բարև ջան։ Քուրեն ասցին, որ էստեղ ես ծխում ես, ոչ խանգարեցի քեզ։ Չէ, չէ։ Ոնց ես, ինչ կա, չկա։ Երեխեն ոնց եղավ։ Լավ արդեն, իհարկե քո շնորհիվ։ Գիտես չէ, որ քերս այդ խոսքերը լսեր, կասեր, Լիպո ջան, այդ մի հատ դեպքն էր, որ կարծար մարդուն օգնեիր։ Լիպո, քուրեն ասցին, որ ինձ հարցրել ես, ինչ որ բանկա, հա։ Չէ, ուղղակի ես այդ նյարդաբանի հետ պայմանավորվել եմ, մի քիչ ժամից ստեղ կլնի ու իրար հետ կգնանք արդեն եղբորդ մոտ, որ նայի։ Լավ, բայց գոնե լավ մասնագետ է։ Հա, կարելի ասել հանրապետությունում առաջիններից մեկն է ու ասեմ, որ կակրած ես վերջերս Ամերիկայից է եկել, ընդև գնացել էր վերապատրաստման։ Ոնց որ դու ոնց հարա քո գործերը վերջացնես, ես քեզ ժամվա մեջ կիսատպրատ գործերը դուր կարնան գնանք եղբորդ մոտ։ Լավ։ Մերսի Լիպո ջան։ Շնորհակալություն, ոչ մի հարց չկա այդտեղ։ Եթե պետք է, ես կարամ քո բաժնի վարիչին ասեմ, որ քեզ ազատ արձակ։ Չէ, ես ինքս կասեմ։ Մերսի։
Գյուրիկ ջան, ցավը տանը, երբ պետի դու քնից արթնանաս, բավես։ Ես վստահ եմ, որ այդ օրը հեռու չի, Գևորգը կարթնանա ու կապակինվի։ Ես արդեն չեմ հավատում դրան, Զավեն, երկու անգամ Գևորգիս ուզեցել են սպանեն, երկու անգամ էլ իմ պատճառով։ Քո տղան արդեն երկու անգամ խուսափել է մահից, մխիթարվիր դրանով արդեն։ Ես չեմ ուզում, որ իմ տղեն ամբողջ կյանքը սենց բույսի պես ապրի, Զավեն։ Ախր ինքը շատ ջահել է, ես կյանքից դեռ բան չի հասկացել։ Վարդան, հավաքիր ուժերդ, ես հիմա չի կարելի հուսահատության գիրկն ընկնել։ Այն մարդիկ, որ Գևորգին այսօրն են գցել, վաղ հավաքի ժամանակ պատասխան են տալու իրենց արարքների համար։ Զավեն, ես հաստատ համոզված եմ, որ այդ նկարները Մալխասին դու ես տվել։ Այն, որ ովուն Վազգենը, Գոքորը ու իրա տղեկը շփվում են իրար հետ։ Ինչի այդ նկարները շուտ մեյդան չէին բերում, Զավեն։ Սպասում էիր հարմար պահի, որ ամեն ինչ սենց վերջանա, Զավեն։ Այդ հարցում դու իրավունք չունես ինձ ոչ մի բանում մեղադրելու։ Հայաստանում գտնվելուս առաջին իսկ օրվանից չեմ դադարել ասելուց, որ ես չեմ վստահում Վազգենին, որ Վազգենը ովի կետ է աշխատում, իսկ դու չէիր ուզում անգամ լսելուց։ Հա, ճիշտ ասել ես, մի քանի անգամ ասել ես, բայց ինչի այդ նկարները ցույց չէիր տալիս ինձ, Զավեն, որ ես քեզ հավատայի, որ հիմա իմ տղեն ես վիճակում չլներ, պատասխանի, Զավեն, այդ իմ համար շատ կարևոր է, որովհետև այդ նկարները վաղուցվա նկարներ են ու այդ նկարների մեջ Վազգենը Համիկի հետ է, որին սպանել են իմ Գևորգի մահափորձի ժամանակ։ Ինչի ինձ այդ նկարները ցույց տվեցիր, Զավեն։ Ես այդ նկարները գնել եմ միայն երկու օր առաջ։ Ումից ես գնել, Զավեն։ Գոքորի շրջապատի մարդկանցից մեկը կապվել էր ինձ հետ ու առաջարկել գնել այդ լուսանկարները։ Ես էլ գնել ու ներկայացրել եմ քեզ։ Դու միշտ բոլոր հարցերի պատասխանը ունես, Զավեն։ Ինձ հենց դրա համար էլ այդքան բարձր են գնահատում կազմակերպության մեջ։ Ես հիմա առաջարկում եմ քեզ չկենտրոնանալ երկրորդական հարցերի վրա։ Եթե դու իրոք ուզում ես, որ որդուդ ապահովագրես հետագա հարձակումներից, ուրեմն վաղը հավաքի ժամանակ պետք է մեկընդ միշտ վերջակետ դնել այս հարցին։ Խնդրում եմ, ազատեք սենյակը, մենք ձեր տղային պետք է վերակենդանացման բաժանմունք տեղափոխել։ Վերակենդանացման, բայց ինչի, բժիշկն ասում էր, որ Գևորգի վիճակը կրիտիկական չի։ Ես չգիտեմ, բժշկի հետ ճշտեք, լավ։ Հա, ես կճշտեմ, աղջիկ ջան, բայց դուք երախում ձեր չտեք, միջև ես գամ։ Ուշո, ստե մարդ չը մտնի, ես եսա գալիս եմ։ Հեղավ, շև ջան։ Նստի, բժիշկ, նստի, բժիշկ, Գևորգիս վիճակը այդքան ծանր է, որ տեղափոխում եք վերակենդանացման բաժին։ Չէ, ծանր չէ, բայց համենայն դեպս թեթևել չէ, ու ես որոշել եմ նրան հոգս տեղափոխել։ Քո բերած պատճառաբանությունները ինձ չեն գոհացնում, բժիշկ։ Լսեք, ես ամեն ինչ անում եմ, որ ինչքան հնարավոր է շուտ ձեր տղային ոտքի կանգնեցնեմ, իսկ դուք և ձեր մարդիկ անընդհատ խանգարում եք ինձ։ Բժիշկը ես եմ, ուրեմն թույլ տվեք կատարեմ իմ աշխատանքը։ Բժիշկ, կիլլերին, քո հետ
Գևորիկի սենյակ տանելն է ներմտնում քո գործերի մեջ։ Թե կարծում ես մոռացել ենք դրա մասին։ Վարդան, ծավեն, դու մի խառնվի։ Ճիշտ է, Մարտասպանի մոգնությամբ է մտել Գևորգի հիվանդասենյակ, բայց նա դարել է ատրճանակը քունքից դնելով եւ սպառնալով, որ կսպանի կնոջս։ Ու եթե ուզում եք իմանալ, Գևորգին ապագայում նման հարցակումներից ապահովելու համար եմ ես տեղափոխում նրան վերակենդանացման բաժանմունք։ Բժիշ, դուք վստահ եք, որ զինված մարդը այնտեղ չի կարող ներս մտնել։ Իհարկե չի կարող։ Վերակենդանացման բաժանմունքում հսկողությունն ավելի խիստ է։ Բացի դրանից, այնտեղ մուտք կարող են գործել միայն բուժանձնակազմի մարդիկ։ Ուզում ես ասես, որ ես էլ չեմ կարող մտնեմ, ատղոստենամ։ Չէ, չեք կարող։ Դա բխում է ձեր տղայի շահերից։ Գևորգի իմունային համակարգը հիմա շատ թույլ վիճակում է, ու դրսից բերած ցանկացած վիրուս կամ ինֆեկցիա կարող է երկարաձգել նրա ապակինման պրոցեսը։ Եթե դուք ուզում եք, որ ձեր տղան շուտ ապակինվի, մի խոչիմ դոտեկին որոշմանը։ Բժիշկը ճիշտ է ասում, Վարդան։ Պետք է լսել բժշկի խորհուրդը։ Բարև Էլլա ջան։ Պապան ներսնա, հա։ Չէ, գնացել է բժշկի մոտ, հիմա կգա։ Լավ, դե մենք այդ դեպքում կմտնենք ներս, մինչև պապան կգա։ Չհասկացա։ Իրա, խնդրում եմ ինձ ճիշտ հասկանաս։ Պապատ ասել է, որ սենյակ մարդ չթողեմ։ Լսեք, ընկեր ջան, մենք բժիշկներ ենք եւ եկել ենք, որ Իրա եղբորը հետազոտենք։ Լավ է, կարևոր եկել եք, բայց սպասեք, մինչև շեֆը գա, հետո։ Ես իրավունք չունեմ ձեզ ներս թողելու։ Չհասկացա, ձեզ թվում է ես եկել եմ իմ եղբորը վնասեմ, հա։ Չէ, Իրա ջան, ուղղակի ուղղակի չկա, մենք հիմա ներս ենք մտնում, ու երբ որ պապան գա, իրան կասես, որ ես քեզ չեմ ենթարկվել ու ներս եմ մտել։ Լավ։ Եկեք դիպո։ Ամենց բժիշկ։ Մուշո, գիտես ով է շեֆի աղջիկը հետի են ակնոցավոր տղեն։ Ո՞վ ավոր։ Հովոյի աղբոր տղեն։ Լուրջ ես ասում, Ժիրո։ Հա, Մուշո, իրանք մեր փողոցում են ապրում։ Մի քանի անգամ տեսել եմ իրանց Հովոյի հետ։ Հաստատ ինքնա։ Արե բա խիշու չէ իր ասում։ Լավ, դու մտին ես կանի գլխների, ես հետամ շեֆին կանչեմ։ Մուշո, բայց ես տղեն հաստատ բժիշկ ա։ Մտին ես ասի։ Լավ, բժիշկ։ Եթե դու կարծում ես, որ Գևորիկին վերակենդանացման բաժին տանելը գործին օգուտ է տալու, ես համաձայն եմ։ Բայց այդ վերակենդանացման բաժնի դռների առաջ իմ մարդկանցից երկու հոգի գիշեր ցերեկ կանգնելու են, որ բացի բժիշկներից ոչ մեկը տեղ չմտնի։ Ես համաձայն եմ։ Գնանք, Վարդան։ Շեփ ջան, կներես, որ խանգարում եմ։ Քո հետ պիտի շտապ խոսամ։ Ինչ եղավ, Մուշո։ Իրան եկել Գևորի տեսության հետ, նել Հովոյի աղբոր տղուն ա բերել։ Հովոյի աղբոր տղուն։ Բարի։ Բրեցու պատմածներ ավտոբուս։ Ուրա, դե։ Ուրա։ Ինչա պատահել։ Բարև Իրա ջան։ Ո՞վ է ստեղ Հովոյի աղբոր տղեն։ Ես եմ, ինչ կա որ։ Դե դու սարի ստեղից, տղա ջան, դու սարի։ Ես ձեզ ինչ-որ չեմ հասկանում։ Դուրս արի, ասում եմ սենյակից։ Չես լսում, դուրս արի, ընկեր ջան։ Դեռ ես թողնում։ Պապ, ի՞նչ այս ամենը նշանակում, չեմ հասկանում։ Լիպան մեր հիվանդանոցի բժիշկներից է։ Ես եմ իրան խնդրել, որ գա նյարդաբան բերի Գևորգին նայելու համար։ Չեմ հասկանում, պապա։ Իրա, թող իրանք դուրս գան, ես հետո քեզ կբացատրեմ։ Պապ, ի՞նչ ես բացատրելու, պապա։ Իրա։ Ալես, ինքը գնա, հետո ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Մուշա, հետ ես մենակ թողեք։ Եղավ, շեֆ։ Պապ, դու ինձ ուղղակի խայտարակեցիր իրանց մոտ։ Լիպոն բժիշկ է։ Ես եմ իրեն խնդրել, որ նա գա եղբորս նայի, պապ։ Իրա ջան, հիմա որ քո աղբերը այս վիճակի մեջ է, դրա մեղավորներից մեկը այս Լիպոյի հոր աղբերն է, Հովոն։ Ու հմի Հովոն ու իր մոտիկները իմ ամենաոխեր, իմ թշնամիներն են, բալես։ Պապ, լուրջ ես ասում։ Հա, Բալա ջան, հա։ Պապ, եթե նույնիսկ դա այդպես է, Լիպոն բժիշկ է, իր հորողբոր գործերի հետ բազարձակ կապ չունի։ Իրա ջան,
Երեկ այ տենց լիպոյի պես մի հատ բժիշկ Գևորիկի սենյակը ուզում էր աղբորդ գնդակը հարել։ Միշտ այդ բանը նրան չի հաջողվել, Բալես, բայց ես քեզ էս ամեն ինչ ասում եմ, որ դու հասկանաս, թե ես ինչի տենց վերաբերվեցի այդ տղու հետ։ Ես շատ եմ ուզում, որ իմ եղբայրը ապաքինվի։ Ես եղբայր չեմ ունեցել։ Ես շատ եմ ուզում, որ նա ինձ եղբայր դառնա, պապ։ Կդառնա։ Կդառնա, Իրա ջան, Բալես, կդառնա։ Հետաք թող առողջանա։ Ես ինձ խոսք եմ տալիս, որ դուք էլ ձենց վիճակների մեջ չեք ընգնի, ես ամեն ինչ կանեմ նրա համար։ Հա, դզվել ես։ Դեռ չէ։ Հենց ուզում եմ կանգնեմ, գլուխս պտտվում է, ոնց որ աթում լինեմ։ Բայց դու միան հանգստացի, այսա կանցնի։ Հա, դե երկու ժամ հետ ես ասում։ Քել, գնում ենք Երևան, թող մի հատ բժիշկը քեզ նայի։ Չէ, քնյազ, Երևան չեմ ուզում գնալ, մնանք ստեղ։ Հա, ես էլ եմ ուզում մնանք ստեղ։ Բայց քեզ էս վիճակով ստեղ թողնել սխալ է։ Կարող է մոտը լուրջ բան կա, չգիտես։ Լավ, քնյազ, արի սպասենք մինչև առավոտ, եթե ոտ կամ նոր կգնանք, լավ։ Խնդրում եմ։ Լավ։ Բայց որ ոտ զգաս, կասես։ Քնյազ, բայց չի ասացի իր դուր տենց, միանգամից դրանից դուրս եկար։ Նա դեմ միտել գնացի, ամեն ինչ անպայման պետք է իմանաս։ Գնացի Լիանայի հետևից։ Հա։ Պրոստը դրա բախտը բերեց, որ ես այդ պահին տունը չէի։ Թե չէ քո տեղը բանիկում ինքն էլ փակված մնալու։ Քշվել է լերի բերը։ Քնյազ, ես իսկապես վախենում եմ դրանից, հատկապես այս վերջի պատմությունից հետո ինձ թվում է, որ ինձ ամեն ինչ սպասել է, հատկապես որ ինքը խոստացավ, որ կոչնչացնի ինձ։ Չի ասում, արխայ մնա, ես իրան ավելի շուտ կոչնչացնեմ, ու բաբշե մոռացի հա դրան, ես այսօր ինչ որ իրան պետք էր ասել։ Իմ քաղաքի ժամանակ դաժե Ռիշչյանի քո անունը խալազենիկը տորտ կբերեմ ուտես։ Հա, բայց իրար հետ ենք ուտելու։ Հա, լավ, շատ է դու, հա։ Կար, բայց որ ձերոնք հանկարծ եք անստեղ տուն առան, ես թողել եմ գնա։ Հետ մեզ համար հանգիստ չի լինի, ավելի շուտ իմ համար։ Միջալոց քերի է զանգեմ, ուզման գամ մեզ հյուր։ Շատ չկա, կարող է առավոտ շուտ գա։ Ինի սյումա, էլի մարդկանց առավոտ շուտ գնա արամանը։ Դվարդ։ Կար։ Կար։ Ոյ։ Կար, ինչ եղավ քեզ։ Քնյազ, լավ չես զգում։ Ուզում էի կանգնել, գլուխս պտտվեց, աչքերից դեմը սևացավ ընկան։ Ման կդզվեմ, քնյազ։ Ոչ մի դզվել, գնում ենք Երևան։ Շուր հետ բերեմ հակի գնում։
Գիտեք հաջորդ սերիա։ Խնդրում եմ ճիշտ ասա, թե չէ հենց հիմա ես կգամ կհասնեմ Սևան։ Սևան գալ պետք չի, մենք Երևանում ենք։ Կարիա ջան, ես ինչ ու եղել այ բալա ջան։ Հա գնաս։ Հրաշքի։ Գիշերների թագուհի։ Եա, գիշերների թագուհի։ Այո, այո։ Ճարագայի թող քո աչքերով եկար։ Ոչ մի կերպ չենք կարողանում գտնել ձեր աղջկան ու նրա ամուսնուն։ Գտեք նրանց գարիկ։ Պետք է անիր բոլորին։